Angleren, 4-րդ դասարան, դաս 4, մաս 1. We learn and speak. Մենք սովորում ենք և խոսում. Վարժություն 1. Nick is from Great Britain. This is his family. Նիքը Մեծ Բրիտանիայից է, սա նրա ընտանիքն է. Say who they are. Ասա ովքեր են նրանք. Use father, mother, grandfather, brother, sister. Օգտագործիր հայրիկ, մայրիկ, տատիկ, պապիկ, եղբայր, քույր բառերը. This is his, սա նրա, եւ ըստ նկարի ասում ենք. This is his brother, this is his sister, this is his brother, this is his mother, this is his grandmother, this is his grandfather եւ այլն. Արժություն 2. Who are they? Ովքեր են նրանք? This is Nick's mother. Սա Նիկի մայրն է. This is his mother. Սա նրա մայրն է. This is Nick's father. Սա Նիկի հայրն է. This is his father. Սա նրա հայրն է. Nick's mother has got a sister. Նիկի մայրը ունի քույր. Her name is Mary. Նրա անունը Մերի է. She is Nick's aunt. Նա Նիկի մորաքույրն է. Nick's father has got a brother. Նիկի հայրը ունի եղբայր. His name is Ben. Նրա անունը Ben է. He is Nick's uncle. Նա Նիկի հորեղբայրն է. Aunt Mary has got a son. Մերի մորաքույրն ունի որդի. His name is Pat. Նրա անունը Pat է. He is Nick's cousin. Նա Նիկի զարմիկն է. Վարժություն 3. Speak about Nick's family. Խոսեք Նիկի ընտանիքի մասին. Nick has got a big family. Նիկն ունի մեծ ընտանիք. Կարող ենք շարունակել. Թվարկել ընտանիքի անդամներին, գրել նրանց անունները. Վարժություն 4. Say whose these things are. Ասեք, թե ում են պատկանում այս առարկաները. Օրինակը տրված է. Whose dog is this? Ում շունն է սա? It is Jane's dog. Սա Jane-ի dog-ն է. Հիշեք, եթե ուզում ենք ասել ինչ-որ մեկի, այսինքն ուզում ենք նշել պատկանելություն ցույց տվող բառերը, ապա անձի անունի կամ անձը ցույց տվող գոյականի վերևում դնում ենք ապաթարց, որը նման է ստորակետին, եւ ավելացնում ենք s. Դա համապատասխանում է հայերենի սեռական հոլովին. Աննայի, Նունեի, Հայրիկի, Մայրիկի. Whose dog is this? Ում շունն է սա? It is Jane's dog. Սա Jane-ի շունն է. Whose cat is this? Ում կատուն է սա? It is Pete's cat. Սա Pete-ի կատուն է. Whose balloon is this? Ում փուչիկն է սա? It is Jack's balloon. Սա Jack-ի փուչիկն է. Whose book is this? Ում գիրքն է սա? It is Anne's book. Սա Աննայի գիրքն է. Whose doll is this? Ում տիկնիկն է սա? It is Sally's doll. Սա Sally-ի տիկնիկն է. Whose toy is this? Ում խաղալիքն է սա? It is Mike's toy. Սա Mike-ի խաղալիքն է. Հիշեք, անունների կամ պատկանելություն ցույց տվող անձից հետո դրվող s-ը հոգնակի թվի s-ի հետ ոչ մի կապ չունի։ Նրանից առաջ դրվում է ապաթարց։ Վարժություն 5. Read the poem and say if cat's dog is clever. Կարդա բանաստեղծությունը եւ ասա, արդյոք Kate-ի շնիկը խելացի է։ Cat's dog. Cat's dog is little and white. Cat-ի շունը փոքր է եւ սպիտակ։ It is very clever and right. Նա շատ խելացի եւ փայլուն է։ Cat's dog is her little friend. Cat-ի շունը նրա փոքրիկ ընկերն է. From morning till going to bed. Առավոտից մինչև անկողին մտնելը, այսինքն մինչև երեկո։ Վարժություն 6. Look at the pictures and say whose these things are. Նայիր նկարներին եւ ասա, ում առարկաներն են սրանք։ Whose bag is this? Ում պայուսակն է սա? It is the boy's bag. Սա տղայի պայուսակն է։ Whose ball is this? It is girl's ball. Սա աղջկա գնդակն է։
Վարժություն 7. Listen and read the words. Լսիր և կարդա բառերը. Parrot, cat, bag, gutter. Name, nature, paper, newspaper. Morning, small, floor, daughter. Knife, no, need. Վարժություն 8. Learn the words, սովորիր բառերը. To know. Իմանալ. To know a lot of interesting things. Իմանալ շատ հետաքրքիր բաներ. My sister knows English. Իմ քույրը գիտի անգլերեն. To knit. Knit նշանակում է գործել, կարել. To knit a sweater. Գործել sweater. My granny can knit. Իմ տատիկը գիտի գործել. To gather. Հավաքել. To gather flowers. Հավաքել ծաղիկներ. To gather in the living room. Հավաքել հյուրասենյակը. In the evening, the Johnsons gather in the living room. Երեկոյան Johnsonները հավաքվում են հյուրասենյակում. A daughter, դուստր. Mrs. Brown has got two daughters. Տիկին Brown-ն ունի երկու դուստր. A newspaper, ամսագիր կամ օրաթերթ. Newspapers հոգնակի թիվն է. My father reads newspapers every evening. Հայրս կարդում է ամսագրեր կամ թերթեր ամեն երեկո. Վարժություն 9. Read the text and say what the Johnsons usually do in the evenings. Կարդացեք տեքստը և ասեք, թե ինչ են անում Johnsonները սովորաբար ամեն առավ, ամեն երեկո. The Johnsons. The Johnsons are a family of five. Johnsonները 5 անդամից բաղկացած ընտանիք ունեն. They are Mr. Johnson, Mrs. Johnson, their son, daughter and their grandmother. Նրանք են պարոն Johnsonը, տիկին Johnsonը, նրանց որդին, դուստրը և տատիկը. The Johnsons live in London. Johnsonներն ապրում են Լոնդոնում. Mr. Johnson is a doctor. Պարոն Johnsonը բժիշկ է. Mrs. Johnson is a teacher. Տիկին Johnsonը ուսուցչուհի է. She works at school where her son had studies. Նա աշխատում է այն դպրոցում, որտեղ սովորում է նրանց որդի Թեդը. Ted wants to be a doctor like his father. Թեդը ցանկանում է դառնալ բժիշկ, ինչպես իր հայրիկը. He is good at maths and nature study. Նա լավ է սովորում մաթեմատիկայից և բնական գիտություններից. He knows a lot of interesting things about animals and plants. Նա շատ հետաքրքիր բաներ գիտի կենդանիների և բույսերի մասին. He likes sports and often plays basketball at the school sports ground. Նա սիրում է սպորտը և հաճախ խաղում է բասկետբոլ դպրոցի բակում, սպորտային հրապարակում. Their daughter Jane doesn't go to school. Նրանց դուստր Jane-ը դպրոց չի գնում. She is three. Նա 3 տարեկան է. She has got a lot of toys and she often plays with them. Նա շատ խաղալիքներ ունի և հաճախ խաղում է դրանցով. Ted and Jane have got a cat. Ted-ը և Jane-ը կատ ունեն. Its name is Snowy. Նրա անունը Snowy է. It's white and very funny. Նա սպիտակ է և շատ զվարճալի. In the evening, the Johnsons gather in the living room. Երեկոյան Johnsonները հավաքվում են հյուրասենյակում. Mrs. Johnson usually watches TV. Mr. Johnson reads a newspaper. The granny knits. Ted and Jane playing games. Պարոն Johnsonը սովորաբար թերթե կարդում, տիկին Johnsonը հեռուստացույց է դիտում, տատիկը գործում է, Ted-ը և Jane-ը խաղում են խաղեր. Վարժություն 10. True or false. Ճիշտ է թե սխալ. Ես կթարգմանեմ, դուք կընտրեք. The Johnsons are a family of four. Johnsonների ընտանիքը 4 անդամից է բաղկացած. Mr. Johnson is a doctor. Պարոն Johnsonը բժիշկ է. Mrs. Johnson doesn't work. Տիկին Johnsonը չի աշխատում. Ted is a pupil. Ted-ը աշակերտ է. Jane is 6. She goes to school. Jane-ը 6 տարեկան է, նա դպրոց է գնում. Ted is good at English and music.
Թերը լավ է անգլերենից և երաժշտությունից. In the evening, the Johnsons gather in the kitchen. Երեկոյան Johnsonները հավաքվում են խոհանոցում. Բաժություն 11. What are the Johnsons doing now? Ինչ են անում Johnsonները այժմ? Look at the picture and answer the questions. Նա իր նկարներին և պատասխանիր հարցերին. What is Mr. Johnson doing? Ինչ է անում պարոն Johnsonը? Mr. Johnson is reading a newspaper, կամ a book. Պարոն Johnson-ը կարդում է թերթ կամ գիրք. Is Mrs. Johnson watching TV? Տիկին Johnson-ը հեռուստացույց է դիտում. No, she is not watching TV. She is talking on the telephone. Նա խոսում է հեռախոսով. Where are the children sitting? Որտեղ են նստած երեխաները? The children are sitting on the floor. Երեխաները նստած են հատակին. What are the children doing? Ինչ են անում երեխաները? They are watching TV. Նրանք նայում են հեռուստացույց. Is their grandmother reading or watching TV? Նրանց տատիկը կարդում է, թե հեռուստացույց է նայում. Their grandmother is watching TV too. Նրանց տատիկը նույնպես դիտում է հեռուստացույց. Վարժություն 12. Do the exercise according to the example. Կատարեք վարժությունը համաձայնեցնելով օրինակին. He is reading. Նա կարդում է. Is he reading? Նա կարդում է. What is he doing? Ինչ է նա անում? She is writing. Նա գրում է. Is she writing? What is she doing? They are playing. Նրանք խաղում են. Are they playing? Նրանք խաղում են. What are they doing? Ինչ են նրանք անում? Ben is eating. Ben-ը ուտում է. What is Ben doing? Ինչ է անում Ben-ը? Is Ben eating? Ben-ը ուտում է. Jane is drinking. Jane-ը խմում է. Is Jane drinking? Jane-ը խմում է. What is Jane doing? Ինչ է անում Jane-ը?